bad of this is at the bottom of Venetian there. Main guys was calling Grenion. Modov. Yes, Artan Moto RLM. Modov Kaifer of Halme. Կնայք ես առանձնես մի քիչ խաղացի, եկեք գնանք էսի բացենք, ով էսի գիտի, ստեղ արդեն բաննա, գրինյու լրիվ արիվա, լուրջը մասում, Եկեք ես գիրքը, թե չէ, ինչ անենք, հելը սրա, հարը գրեն ենելը, խայ, ինչ խնդալ է, ասըց, տակ, բրծանք, գիրքը, մեղություն, Այսենց, ովը, ույ, մամա, ույ, կարող է, այս արջուգնա, սենց արև, որ գրենյուն տենում է արջուգին, աշկերը կարմերում են, կաղ արջուգնա այդ, այս էլ գրենյույի տատիկն արջուգնա տենց արև, իշվոր մի բան կա է, որ արջուգին կարմերում է, ույ, Իմի ջայլոց, որ այդ անում է գրենյուն ստեղ հայտնվում, բայց չգիտես ինչի։ Դաժ ուզում ատեղ լինի, ուզում ատեղ չլի, այդ անում ես ինքը ստեղ հայտնվում։ Բոյ, ձերը շորժում, ան, հոգիր, վերջ ես անորիս պետք ա գրենյուն գա։ Ոյ ու հիսը, ոյ մամա, ահա եղբեր, մոտով կաշել ենք, իմի ջալոց դուք էլ մոտով կաշեք նենց հավեսը մոտով, տակ, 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 գնացինք, գնացինք, այս տարակն են բան չլին, Ինչ է սա։ Այս ձևը ես գիտեի, սենց էլ կարակ անեք։ Ուր դեղ ուզում եք ենթակ կարակ մի անգամ ես կրավաթի մեջ մտներեք։ Այս բալնիք վեկալ ենք գնայք ուղակի չեմ ուզում ձենը լսենք, դենց մի կիչ մենք իրար էլ շպվենք, դենց պետ չլ է էլի, ձենը մեզ պետ չի, մի կիչ իրար էլ շպվենք, մեկ ավա խնալու ավայի դաշնամուրա, դենց մեզ պետ չի, այլ ավա մենք շոպվենք իրար էտ, տեսնում ենք սրատեսք։ Այս գրենուն հետաքսք իրա ոնց հարձնդ է, ով հարձնդ է իրան։ Եվ ես իրա մերնա, կարող ես իրա մերնա, լուրջ, ույ ուրով։ Այս չեմ ասում գրենյուն, որով ամենը վախնալու Սլենդրենանը, Սլենդրենան, Սլենդրենան ով վախաղաց է, լուրջ նատուրի վախնալու է աղբեր, Սլենդրենը, ինչ էլ անում ունի,
Grenyi kurik na gidek. Oh. Հիմա դուք մտածեցիք ոնց ձախով աշկս ծարեց ինչ է, ախ, կանիք նաց ծանկովս աշկս քուրը գալի, նայք, դե ես աչով պահեցի, աչով խաղացի, աչով ես դա կարական եք, դուք էլ կարական եք, ո, լուբոյ մարդ կարանի, նայք հենց մանեմ, ո, ձախս, աչով սենց ուղակիսս բրնում եք, ձարախոսը, լավ եկ է ձախով խաղանգել է։ Տակ, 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 գրենի ջան, ոնց ես, լավ ես, արա հարց եմ տալի պատասխանի, գրենի ու, ընչ չես գալի ետրից, սարա, կեզ եմ սպասում, չի գալի արա։ Ույ որը, նենց եմ մրսում, կարճաթև եմ ակի ես տղել ծուրտա։ Դակ, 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 մեր տենամ քանի ռոպե, յա, որ սենց, ա, վեց ռոպե, կարոսում, մեկ վարկյան խաղում եք, լավ չի։ Հայտնվանք էլ է ստը, իմ ջայլոց մոտով կարակ ինչ ուզեք անեն։ Գիտեք մոտը ոնց են անում, ուղակի մոտը ես չեմ ազե, իմ եղպայնը արե, դեղ ալջիշտ ես այստեղ եղպայնն է, դվերնի եղպայն ես, նայ արե, մոդը, ես չգիտեմ, ինքը յութուբի վիդյո ուզում ունեն, ա, ինքից հարն, ա, թեն ժամանակ չինի, յութուբի վիդյո է ուզում ունեն, ա, կամ էլ ես իրանիս կսովորեմ, ձեզի կսովորեսնեմ, յութուբի վիդյո, է, չի ասում են ինչ, հա, կամ էլ ես ձեզ իմանամ ու կանեմ ամեն ինչ, եկե կարչուկը կծենք, թե չկծենք, էլ, ասեն ձլային, ուզում եք տնակ, ես չեմ ուզում ձեր այրես տնամ է, զուզվում եմ մտուց, բայց եկեք նավսակի անեք, եղք, արա, լսիք ես ինչ եմ ասում, շատ էլ որ գրենույի քուրիքն ես, լավ է, ասետի չէ չէ ուզում էր ես տենում։ Ես հար ես իծում կսա, ես էլ ասմում ես ինչ սանը կան։ Սարդին ես տասենց անել է գիտեք, արը պախը։ Ելնանք, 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 տնանք գլխներիս ինչ ագալ ես գրեն ուն վերջը մեզ ինչ կանի, որ բրնի հինգերորդ աշխարը վերջին աշխարն է, այու, վերջին աշխարն է, յո-յո, լավ երև էլ չխաղանք, ստեսություն ձեզ է տվանով անիսյանը, մենք էլ կանդիպենք, չմորանակ լայք տնել, իմ ալիքին, ու չմորանակ աչով խաղալ սովորել, իչպես ես սովորել գիտեմ, ստեսություն, ձզտ էր վաղան։